Et pijonը, որը դժբախտաբար զբաղեցնում է երկրորդ պաշտոնը մեր երկրում, որը պիտի դատվեր քաղաքացու վրա թքելու համար, բայց չի դատվել, բայց հաստատ ցանկացած նոր իշխանության օրոք Ալենը նստելու է ու մի քանի ոտվածներով է թքելու դրվագով, ես ուրիշ բաների չեմ արա, քաղաքացուն անարգելու, խուլիգանություն անելու, պաշտոնական դիրքը չարաշահելու, անցագործության հետքերը կոցկելու, բացահայտում, այդ բոլորը իր պաշտոնական դիրքը չարաշահելով անում, թե իրակ պաշտոնական կարգավիճակը մեկ էլ ինքը մի հատ ուրիշ բանով հայտնի, լրագրողների, երևի սա լրագրողների մորքուրներին, հորքուրներին, քերիներին, մյուսներին դատի տալու մոլուցքով, եթե ինքը այդ ասում է, այդ ո՞նց է, որ 27-ի գործով քո պաշտոնական կարգավիճակը հիշում ես, դրա համար չես ուզում կարծիք հայտնել, որ ճնշում չդիտվի, բայց կար պաշտոնական կարգավիճակդ օգտագործում ես ամբողջ մամլիչի ուժով, դատարանների միջոցով լրագրողի բերան փակելու կամ քաղաքական ընդդիմախոսի բերան փակելու համար։ Ընդհանրապես Ալեն Սիմոնյանը իշխանության ցինիզմի մարմնացումն է, քայլող մարմնացում, մարմնավորողներից մեկն է, որ քեզնից ոչ մեկ չի վախենում, այդ որ իշխանություն ունես, դու նույն Ալենն ես մնացել, որը ոչ արժեք եղել է հեղափոխությունից առաջ, ոչ հիմա ունի, ոչ էլ հեղափոխությունից հետո է ունենալու, այսինքն բանը իրա շատ կարևոր մարդու տեղ դրած, երեկ էլ գրել էր, ես նոր եմ սկսում, ես հիմա ինչ չգիտեմ, բանը մարդ այնքան արժանապատվություն չունենա, որ սպասի Ռիմա Աղասևնան մահանա, Ռիմա Աղասևնայից հետո հայտարարի, որ ասում էր, բայց դու Կարենիս ինչ նման ես, այսինքն հասկանում եք ինչ անում ես մարդը, հիմա գամ իրա ասացին, հանցագործության մասին հաղորդում է տվել Ալեն Սիմոնյանը, ես գլխավոր դատախազությունից պահանջում եմ քրեական գործառույցել իր ասացի հիմքով, որովհետև եթե այդ հայտարարությունը անեմ, օրինակ ես որպես անդիմադիր կուսակցության ղեկավար, կարող է հասկանալի լինի, չնայած էլ ընդունելի չի, բայց մի կերպ կհասկացվի, ասեմ ինչի, ես իրավունք ունեմ չհավատալու գործող իրավապահ համակարգին, եւ հետեւաբար կարող եմ ասել, մերկուս ես ունեմ համոզում, բայց վստահ չեմ, որ իրավապանները կբացահայտեն, որտեվ այդ իրավապանների վրա ազդեցության որևէ բան չկա, ոչ էլ իրանց գործնորության համար ես եմ պատասխանատու, այն իրավապանները, մանավանդ որ այն իրավապանները, որի վրա իբր հույսս պիտի դնեմ, զբաղված են քաղաքական մարդավորությամբ, պատանդառությամբ, օրինակ իմ ընկեր Աշոտյան Արմենի ապուրինի գալանք, ես բանը ամիսներ շարունակ, հիմա